Ողջույն բոլորին, ես ներկայացնում եմ հունիսի 25-ին տեղի ունեցող 3D Celebs Open Air միջոցառումը, որը Prime ամսագրի 2 ամյակն է, ու հիմա ես ներկայացնում թե որտեղ է այն տեղի ունենալու, որպեսզի դուք հեշտ գտնեք այս վիդեոյի օգնությամբ։ Ուշադիր նայեք, սա Վահագնի թաղամասն է, սա Ուռենի կոմպլեքսն է, նրա դիմացի մայթում, ահա, սա շատ գեղեցիկ թանկ առանձնատուն է, մենք նրա կողքն ենք, ցավոք առանձնատան մեջ չենք, ուրեմն նրա կողքն ենք, այն կոչվում է Ուռենի։ Հրավիրատոմսը պատրաստ կլինեն 2 շաբթի օրը և բոլոր անձինք, ովքեր Facebook-յան page-ում add են եղել ու անձնեն մեր online face control-ը, կստանան հրավիրատոմսեր, հագուստը կոկտեյլային է, բայց գույների մեջ, որովհետև 3D-ը լինելու ու լինելու են շատ գույներ, ահա այստեղ ավտոպարկինգն է, այստեղ և այստեղ, բայց բնականաբար հյուրերը շատ են ու ավտո մեքենաները շատ կլինի, այստեղ կանգնածա լինելու մեր face control-ը, մուտքը լինելու է 3D ակնոցներով, ակնոցները ձեզ կբաժանեն կամ հրավիրատոմսերի հետ, կամ այստեղ մեր մոդելը ձեզ կտա ակնոցներ, որով դու կկարողանաք տեսնել ֆոտո ցուցահանդեսը։ Ուրեմն առաջին մասում, առաջին հատվածում այստեղ տեղադրված կլինի ֆոտո ստենդը, որտեղ դու պետք է լուսանկարվեք հիշելու համար, խնդրում եմ շատ գեղեցիկ հագնվել ու չմոռանալ մեյքափի և մնացածի մասին։ Այստեղ տեղակայված է լինելու ֆոտո ցուցահանդեսը, որը նկարել է Արթուր Լյումեն Գևորքյանը, 15 ճանաչված անձինք, Նազենի Հովանեսյանը, Լիլիթ Հովանեսյանը, Ռեպին, Ջուսը, բոլորի ֆոտոները, ահա այստեղ տեղակայված է լինելու, և դուք այդ 3D ակնոցներով պետք է նախ ոնց ասած նայեք այդ ակնոցները։ Այստեղ լինելու է հյուրասիրություն, պաղպաղակա լինելու, և ուրեմն լավ գաղտնիքները չասենք, այստեղ լինելու է հյուրասիրությունը, այստեղ տեղադրված է լինելու տորթը, այստեղ ամբողջը փոխվելու է ու լուսային այտենց լազերային էֆեկտներ են լինելու, հիմա մենք մոտենում ենք այստեղ բառն լինելու, այստեղ լավ բառ լինելու, իսկ սա տենսպոլնը պարահրապարակն է, որը այդ օրը նորից կփոխվի, այստեղ սալյուտն է հավաքվելու, այստեղ էլ է սալյուտը հավաքվելու, սա բեմն է, հիմա այսպես մի նայեք, որովհետև մենք պետք է ամբողջը, ուրեմն բեմը փոխենք, այստեղ հավաքում ենք մեծ բեմ, լուսային էֆեկտներ, լազերային էֆեկտներ, էկրաններ ու մի խոսքով ամեն ինչ տեղի կունենա այստեղ, իսկ դուք պարելու եք, ահա այստեղ, ահա, Լեոն Գրիսն ու Սոնա Սիլվերը արդեն պատրաստում են իրենց շոուն, վիդեոյի մեջ չգիտեմ ինչքան արելում, բայց ինքը բավական մեծ տարածք է, այստեղ էլ կարակ պարեք, այստեղ էլ կարակ պարեք, ժամը 9-ին մուտքն է, խնդրում եմ չուշանալ, 9-ից հյուրասիրությունը նկարվելն է, ամսագրի նոր համարի ներկայացումն է, ժամը 10:30-ից սկսվում է շոուն, Սոնա Սիլվերը երգի միջազգային հիթեր և իր 2 նոր երգերը ռադիո Ռոմեոն և նոր երգի պրեմիերա տեղի կունենա ակումբային ոճի, սկզբում կնվագի DJ Guevon, հետո արդեն 12-ին և տորթը կտրենք և սալյուտը լինի կնվագի Նարեկ Բենին, բոլորը այդտենեմ ինչ անակնկալներ էլի կան, հիմա ուղղակի չենք բացում բոլոր խաղակարտերը, բայց հաստատ ձեզ դուր կգա ու եթե ամեն ինչ լինի այնպես ինչպես մենք պլանավորել ենք, սա կդառնա ամառվա համենայն դեպս հունիս ամսվա, որ հաստատ ամենամեծ, ամենագունեղ open air-ը Prime ամսագրի 2 ամյակի երեկոն, որը կազմակերպում եմ ես, մնաց քանի օր, մի դոպե հաշվենք, 5, 17, 7 թե 8 օրից հետո, եթե անձրև չի գա, բայց եթե գայել խնդիր չի, որովհետև մի տեսակ չգտեմ, ծածկ կա, մի խոսքով ենց հիմա շատ լավ կանցնի, կհանդվենք հունիսի 25-ին Ուռենի կոմպլեքսում, բաբայ։